40-ից ավելի գործատու 120 մասնագիտությամբ 600 թափուր աշխատատեղ է առաջարկում աշխատանքի տոնավաճառ 2024-ին։ Ամենատարբեր ոլորտի գործատուներն գործակցում են միասնական սոցիալական ծառայության հետ։ Ընդհանրապես աշխատանքի տոնավաճառները մեր աշխատանքի կարևոր գործառույթներից մեկն են կազմում, այն մասով, որ մենք մասնակցում ենք եւ ինքներս ենք նախաձեռնում կազմակերպել եւ մասնակցում ենք ընդհանրապես եւ Երևան քաղաքում կազմակերպող եւ մարզերում կազմակերպող ամենատարբեր գործընկերների կողմից կազմակերպվող աշխատանքի տոնավաճառներին, որոնց մասնակցության արդյունքում մենք կարողանում ենք բավականաչափ իրազեկում իրականացնել։ Տոնավաճառի նպատակն է մեկ հարթակում հավաքել աշխատանք փնտրողներին ու գործատուներին, մեկտեղ էլ հանրապետությունում առկա թափուր աշխատատեղերն ու նպաստել զբաղվածության մակարդակի բարձրացմանը։ 2021-ին հիմնադրված բժշկական համազգեստ արտադրող այս ընկերությունը պլանավորում է ընդլայնել բիզնեսը, մտնել հագուստի արտադրության մեջ, հետևաբար կարիք ունի թիմը համալրելու նոր մասնագետներով։ Հետաքրքրվողները շատ եղել են երիտասարդներից, նավակ սերնդից էլ հետաքրքրվածություն եղել, ինչպես նաև միջազգային մի քանի տարբեր կազմակերպ դուցում ներկայացուցիչներից եկան, ու քանի որ մեր նպատակը նաև ավելի շատ դեպի դուրս տարածվելն է աշխարհով, մենք նաև սիրով այդ հնարավորությունից կօգտվենք։ Ի դեպ, տոնավաճառին մասնակցելու տարիքային սահմանափակում չկա, օրինակ 180 տեսակի հացատեսակների արտադրությամբ զբաղվող ընկերության թափուր հաստիքներով հետաքրքրված են 18-ից 70 տարեկանները։ Ընկերությունը անդրադարձող մեծացող ընկերություն է ու աշխատատեղերը եւս ավելանում են, այդ է պատճառը, որ այսօր մենք այստեղ ենք մասնակցում ենք այս տոնավաճառին։ Դեռ նոր եմ եկել եւ ահագին տեսականի կար աշխատատեղերի, թե ադմինիստրատիվ, թե կրթական ոլորտում։ Երկուսն էլ դիտարկում եմ, տեսնեմ, որը կստացվի։ 1.5 տարի առաջ բացված բիզնեսի ավտոմատացմամբ զբաղող այս ընկերության աշխատողների թիվն արդեն 20-ի է հասել։ Բիզնեսի պահանջներին համապատասխան ծրագրային մշակումների թիմին միանալ արդյունավետությունը բարձրացնել ցանկացողները շատ են։ Հետաքրքրվողները բավականին շատ են, քանի որ ոլորտը շատ ակտուալ է։ Մեր հանրությունը ուզում է մտնի այդ ոլորտ ու բավականին հետաքրքիր է բոլորին։ Աշխատանքի տոնավաճառը կազմակերպել է առաջին մասշտաբային պետական eWork AM հարթակի պաշտոնական բացմանը։ Ծաղկանուշ Միրզոյան, Ջիրայր Հաբեթյան, Լուրեր։